Թող փառավորվի մեր երկնավոր թագավորը, սիրելի բարեկամներ, թող Տիրոջ անունը մեծարվի։ Ես մի բան ես վերջերս ավելի խորապես գիտակցում ու հասկանում եմ, որ Աստված վերջի ժամանակների մեջ յուրաքանչյուրիս հետ ունի յուրովին հատուկ նպատակ, ծրագիր և իր հստակ գործն է գործում մեզ հետ։ Եվ մի կարևոր բան, քուրեր եղբայրներ, ես չեմ վախեցնում ձեզ, ոչ ես սարսափեցնում եմ, բայց այսօր ավելի մարմնավոր լավ ժամանակներ ենք ապրում, քան ստեն որ շուտով պետք ալի։ Չգիտեմ հասկացաք թե չէ, այսօր մենք մեր երկիրը ավելի լավ մարմնավոր հանգիստ ժամանակներ ապրում, քան ստեն որ պետք ալի։ Որտև ավելի ծանր վիճակներ ասպասում ես աշխարին ու մեր երկրին։ Ես չեմ վախացնում ձեզ, ոչ է սուտ մարգարեություն եմ անում։ Ինչ է մեզ պետք անելու, քուրեր եղբայրներ։ Մի կարևոր բան, որ մենք պետք է խորապես գիտակցենք և հասկանանք։ Ես հիշում եմ տարիներ առաջ, մի 30 քանի տարի առաջ, երբ որ ես նոր էի ապաշխարում, մի քիչ սիազգային հայրենասիրական բան կա մեզ, մինչև հիմա էլ կա, չգիտեմ, աղոթում եմ, որ Տեր հեռացնի այդ եկածա, մենք մշեցիներ են մեր պապերը, թենց մեջներս կա, չգիտեմ, ասեմ Տեր հեռացրու, և ես աղոթներ էի անում, ասում էի Տեր Աստված, հանի հատուկ մարդիկ, որ ես ազգի համար գործ են, որ ես մարդկանց դեպի Տիրոջը բերեն, վերջ սենց աղոթներ էի անում, ու մեկ էլ մի օր Սուրբ Հոգին ասեց, հանել եմ այդ մարդկանց, ես ուրախությունից սկսեցի աղակել, ասի, Պավել աղբորն ես հանել, Տեր Աստված, Մամիկոն աղբորն ես հանել, սի եղբայրների անունն էլ տալ, ու Տերն ասավ, չէ ասավ, ձեզ եմ հանել, քեզ ու քո բոլոր քուր եղբայրներին։ Ես ասում էի Տեր, նարեկացու աղոթները հիշի, խորենացու աղոթները հիշի, մեր սուրբերի աղոթները հիշի մեր ազգի, ու Տերն ասավ, հանել եմ, ձեզ եմ հանել։ Եվ ասավ, դուք եք, որ պետք է այս ժողովրդի մեջ իմ լույսը տանեք։ Այսօր քուրս ու աղբերս, ով ես դու և ով եմ ես, և ինչ է ուզում Աստված մեզանից, վերեք անկեղծ լինենք, ինչքան ժամանակները մենք խորանում ենք, տեսնում ենք, որ մենք իրական հոգևոր վիճակ չունենք։ Այսա մի քանի կարևոր բաներ կխոսեմ ու կտեսնեք, ինձ մեկ պատասխանի։ Իրեք հոգի իրար հետ կանում են երգելու, իրեքով իրար հետ չունեն։ Եթե սուտ եմ ասեմ, վերջեմ կասեք սուտ ես ասեմ, արտակ աղբեր։ Երկու եղբայր իրար հետ գնում են, երկուսով իրար հետ նույն սիրտը չունեն, իրար հետ նույն միտքը չունեն։ Հինգ հոգի հավաքվում են աղոթքախմբի մեջ, բայց իրար բարև բարլուս չեն տալի շատ հաճախ։ Գիտեք ինչու՞, որովհետև Աստծո հետ կապ ու հաղորդակցություն հեռացել են ու չունեն մարդիկ։ Կան անհատներ, որոշ, որ մատների վրա կարելի հաշվել։ Ինչից այս ամենը գալիս, եղբայրներ, քուրեր։ Այս ամենը գալիս է նրանից, որ մարդը իր կապը անհատական հաղորդակցությունը չունի Աստծո հետ։ Այսօր մի անկեղծ ստեղ հարյուրավոր մարդիկ եք նստած, 300-ից ավել մարդ եք նստած։ Եթե հարցնեմ վերջի անգամ, երբ ես Տիրոջից ինչ-որ բան առել, հարյուրներով մարդիկ, հարյուրավոր մարդիկ ոչ մի բան չեն կարող ասել, ոչ մի շաբաթ առաջ, ոչ մի ամիս առաջ, ոչ մի տարի առաջ, ու ոչինչ չունեն Տիրոջից ասելու։ Ուղղակի ի՞նչ է, սովորություն ենք դարձրել, Աստվածպաշտությունը դարձրել ենք մեզ համար սովորույթ, կվեր կենանք, մի հատ աղոտ կանենք, մի հատ ճաշին կաղոթենք, մի հատ երիգունը քնելուց կաղոթենք, կարծեն ոնց ենք փառք ասու, դարձրել ենք սովորույթ, բայց այն կյանքը, որ Քրիստոսն այդ կյանքի հետ կապ ու հաղորդակցություն չունենք։ Եվ ուզում ենք, որպեսի Աստված ողորմություն անի մեզ, մեր ազգին, մեր երկրին, իմ սրտին ցավա։ Ես մի քանի բաներ կա, եղբայրներին ասել եմ, և պետքա բոլոր եղբայրների հետ էլ հստակ մի քանի բաներ կա, պետի խոսամ, ու ես անհատական ասպասպարությունը ավելեմ խորացնելու, Տերը ինչ որ ասավ հնենց եմ անելու։ Ինչպես չի ես պագոնները,
ոչ էլ անունը, ոչ էլ փառքը, դրանք բոլորը աղբանոց են տանում մեզ։ Մեզ պետք է տիրոջ հետ անհատական կապն ու հաղորդակցությունը։ Ո՞ւր են երեխեքդ, ո՞ւր են ամուսինդ, ո՞ւր ակինդ, ո՞ւր հարազատ բարեկամներդ, ո՞ւր են, ո՞ւր են, տարիներ շարունակ աղոթում ես, ո՞ւր են։ Որտեւ ես իմ տեղում չեմ, դրա համար իրանք չկան։ Ես ուզում եմ, ես քանի օր ինչպես գիտեք հիվանդացել եմ, մի քիչ այս տերը ողորմություն արավ, կայնացրեց ոտի նորից, չգիտեմ խի, բայց գիտեմ, որ իրա ողորմությունը մեծ է։ Եվ մի մտքի վրա պետք է խոսամ, Սուրբ գրքից մի հատվածի մասին պետք է խոսեմ, որ բոլորը տանգիր գիտեք։ Սա խոսում է Կորս Կարաքելոս 10-րդ գլխի մի մարդի մասին, Կորնիլիոս հարուրապետի մասին։ Այստեղ մի քանի կարևոր բաներ կա, որ այս օրերի մեջ իմ սրտին կպելա, ուզում եմ մի քիչ ձեզ հետ կիսվեմ։ Հենց 10-րդ գլուխ առաջի համարից։ Կեսարիայում մի մարդ կար, անունը Կորնիլիոս հարուրապետ, իտալացի կոչված գնդից, բարեպաշտ և շատ աստվածավախ էր բոլոր տնով, շատ ողորմություններ էր անում ժողովրդին, ամեն ժամանակ աղոթք էր անում դեպի Աստված։ Եվ որ կարդում ենք այս մասին, տեսնում ենք, որ Աստված Կորնիլիոսի մասին շատ օրհնյալ խոսքեր ասում, բարեպաշտ, արդար, աստվածավախ, երան իրան։ Հիմա իմ մասին ի՞նչ ասում Աստված, քո մասին ի՞նչ ասում։ Ի՞նչ ասում Աստված քո մասին, արտակ եղբայր։ Ես ի՞նչ քուրիկ, ի՞նչ ասում քո մասին Աստված։ Կորնիլիոսի մասին ասում է, որ ես մարդը բարեպաշտ էր, աստվածավախ էր բոլոր տնով, Աստուն հաճելի կյանք էր ապրում ես մարդը, հմի, ես ի՞նչ ասում իմ մասին։ Գիտեք, ես իմ մասին շատ մեծ կարծիք ունեմ, ես իմ մասին շատ մեծ կարծիք ունեմ, ամեն մարդ իրա մասին շատ մեծ կարծիք ունի, բայց կողքի մարդիկ ի՞նչ են ասում քո մասին։ Երիտասարդները, որ ամուսնանում են, մանավանդ հմի, անապաշխար քորքոր, թող Տերն ինձ ների այս խոսքերի համար։ Եվ որ եղբայրը առաջարկում է, այս քուրիկ իրա վրա շատ մեծ կարծիք ունի, մտածում է երկնքից հրեշտակ պիտի գա, սպիտակ բաներով, որ համաձայնվի, առանց բանի չեմ ուզում, ի՞նչ մյուզի, ո՞վ ես վնաս տալի, հետո գնում աշխարհի ինքնում կեղտերի մեջ կործանվում, դժող գնում ու չսկանում ի՞նչ անում։ Նույնը եղբայրները, մտածում են, որ իրանք ամենաիդեալականն են, ամենաէս են, ամենայն են, մանավանդ հենց որ գալիս են ամուսնանալու, այդ օրին սկսում են մի քիչ կարդալ, գիրքը թևների տակ վերունել, այցելություն անել, արա ասում ես սրա նմանը չկա, ու մտածում են, որ ինքը ամենաամենանա։ Մարդը այդպիսին ա ժողովրդյան։ Մեր բնույթը, երբ որ մեղանչեց մեր նախահայրը այդ Եդեմի պարտեզի մեջ, այդ դիվական բնույթը մտավ, որ ես եմ որ եմ, ու մեր բոլոր երկերի մեջ է, աշխարհի երկը մեն չկա, երկը մեն չէ, չկա քեզ նման, դու ես աննման։ Եվ ցավով հավատացյալ քույրիկն էլ այդ ոգով, եղբայրն այդ ոգով բռնվում է, մտածում է, չկա իր նման, ինքն աննման, եւ ապրում այս մարդը, հետո որ նեղվում է, վիրավորվում է, հակառակվում է, որ ես ինքը կպնում է, կինակը երկի ես չեմ երկի, նակը քարոզի ես չեմ քարոզի, նա Սուրբ կասեն ինձ չեն ասի, ես կանեն ես չեմ անի, այդ ի՞նչն է, եսն է, որ ես եմ որ եմ, եւ չի հասկանում, որ մենակ մեկ իրավունք ունի ասելու, ես եմ, դա Տերերի Տեր, Աստվածների Աստված, Տեր Հիսուսն է, եւ Տերն ասում է, ես իմ փառքը ոչ ոքի չեմ տա։ Այսօր ի՞նչ են ասում քո մասին մարդիկ, եւ մեր բոլոր պատերազմները, մեր բոլոր ինչ որ անում ենք նրա համարա, որ հանկարծ մեր եսին վատ չասեն, ասեն, վայ, ցալավնա, հանուն դրա ամեն ինչի գնում է մարդը, եւ դա մարդին տանում է կործանում։ Բայց Կորնիլիոսի մասին ինքը չի վկայում, Աստված ա վկայում նրա մասին, որ ինքը այսպիսին էր։ Եվ մի տեսեք շարունակությունը ինչ ասում։ Նա ուրվա իբրև 9-րդ ժամին տեսիլքի մեջ հայտնի տեսավ Աստծո հրեշտակը, որ մոտենալով նրա մոտ ասում էր նրան, Կորնիլիոս, նայել նրան նայելով շատ վախով բռնվեցավ և ասավ, ի՞նչ է Տեր, և նա ասեց նրան, քո աղոթքը ու քո ողորմությունները վեր ելան Աստծո առաջին հիշատակի համար։
Հրեշտակը եկավ եւ Կորնիլոսի հետ խոսաց։ Եվ երկու կարևոր միտք ասեց։ Չասես դու բարեպաշտ ես, դու աստվածավախ ես, դու ես ես, դու ես ես, չէ, երկու բան ասեց։ Ասեց քո աղոթները եւ քո ողորմությունները, մի ուրիշ թարգմանության մեջ ասում է քո բարի գործերը, Աստու առաջ հիշվեց։ Համի բերեք նայենք, քուրեր եղբայրներ, երկու կարևոր դրույթ, որ Աստու առաջ հիշվում է։ Երկու կարևոր բան, առաջին աղոթք, երկրորդ ասում է քու բարեգործությունները, քու ողորմությունները Աստու առաջ հիշվեց։ Ինչ է նշանակը աղոթք։ Այսօր մենք բոլորս էլ աղոթում ենք։ Ես համոզված եմ, ստեղ նստած բոլորս էլ աղոթում ենք։ Այդ ձև մարդ չկա, որ չաղոթի։ Սուրբ գրքի մեջ օրինակ աբերեմ երկու անձնավորության, որ երկուսն էլ աղոթք էին անում։ Տեր Իսուս օրինակ բերեց, ասեց երկու անձնավորություն բարձացան տաճար աղոթք անելու, մեկը փարիսեցի էր, մեկը մեղավոր։ Եվ օրինակ աբերեմ, ասում է փարիսեցին աղոթում էր, եւ ասում էր փառք քեզ Տեր Աստված, շաբաթ երկու անգամ ծոմ եմ պահամ։ Ստեղ կա մարդ, որ շաբաթ երկու ծոմ ա պահամ։ Ստաբիլ, եթե կա, խնդրում եմ ձեր բրցացրեք։ Հետ փարիսեցին ինձանից ու քեզանից արդար էր։ Նա շաբաթ երկու անգամ պահմեր, ես ու դու չենք պահամ։ Ասում ա, տասնորդ եմ տալիս, ստեղ կա մարդ, որ մաքուր տասնորդ ա տալիս, թող ձեր բրցացնի։ Շատ եղբայրներ ասում են տասնորդը մեղքա, չտաք, ստեղ նստածներից էլ։ Իրանք մեղքի մեջ մարդկանց խափում են, որ մարդկանց անեցքի տակ գցեն։ Ասում այս եմ անեմ, մեն եմ անեմ, ասինքն որ նայում ես, այդ մարդը սուտ չէր ասում, ինչ որ անում էր, ասում էր։ Բայց իր աղոթքի վերջում ինչ էր ասում։ Ասում էր, ես այս մարդի նման չեմ։ Այսօր շատ հաճախ քուրեր եղբայրներ, մենք աղոթներ ենք անում, ինչի համար։ Եվ որն է մեր աղոթքը։ Առավոտ վեր ենք կենում, աղոթում ենք Տեր Աստված, տունը սորնի, տեղը սորնի, երեխեքի սպայի, շարուփորձանքի սպայի, ես արա, ես արա, ես արա, ես արա։ Տեր ողորմա, Տեր գթա, Տեր սենց, Տեր նենց, Տեր նենց։ Ճաշին նույն ենք աղոթում, իրիկունը Տեր պահի, Տեր ողորմա, ամփորձանք, ամ սենց, սենց, ես չենք աղոթում հիմնականում, ժողովուրդ ջան։ Ես չենք մենք աղոթում։ Կարող է ինչ-որ մեկը Տերը օրհնի, աղոթում է Տեր ինձ ջարդի, փշի, խոնարացրա, մեր կուրոպ է կարող ասում է, բայց մեր հիմնական աղոթների հիմնական ճնշող մասը Տեր տուր, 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 տզրուկ երկու աղջիկ ուներ և աղջիկեքի անուններն էր տուր, տուր։ Բայց այս մեղավոր մարդը, երբ որ աղոթք էր անում, Սուրբ գիրքը ինչ է ասում, ասում այս մարդը կանգնած, գլուխը վերև էլ չէր բարձրացնում, իր կուրծքը ծեծում էր, ասում էր Տեր, ես ինչ եմ, մեղավոր եմ։ Նայեք սիրելիներ, Տեր Իսուսը ասեց, երբ որ աղոթք ես անում, մտի քու ներքին սենյակը, դուռը ծածուկում ծածկի ու աղոթք արա։ Էդ այն չէ, որ գնաս մտնես ամենախոր սենյակը, դուռը փակես, չէ, այլ քու սրտի ներսի ծածուկը մտնես և անկեղծ աղոթք անես։ Հիմա այսօր դու գիտես ով ես, ես գիտեմ ես ով եմ։ Ամեն մեկը ստեղ նստած մենք գիտենք մեր սրտի մեջին մենք ովքեր ենք։ Ինչքան ուզի ես ինձ ցույց տամ, որ արդար եմ, սուրբ եմ, ձեզանից լավն եմ, հո ես գիտեմ ով եմ, հո ես գիտեմ իմ ներսի աղտերը, կեղտերը, անօրինությունները, հո գիտեմ, դու էլ լավ գիտես դու ով ես։ Տերն ուզում է, որ անկեղծ մտնես այդ ներսը, դու ստիրոջ առաջ ջրի նման սիրտը թափես, ասես Տեր, ես հպարտ մարդ եմ, ես գող մարդ եմ, ես ստախոզ մարդ եմ, ես դատող մարդ եմ, ես ամբարտավան մարդ եմ, ես խապեպա մարդ եմ, ես ես եմ, դու գիտես ով եմ ես Տեր, անկեղծ ինչ որ կա թափես ստիրոջ առաջ ու ասես Տեր, ես չեմ կարամ ազատվեմ, ինձ ողորմա այս վիճակից անելու։ Այս սայա ուզում Աստված, սայա ուզում, որ մենք անկեղծ դարձիկանք, զղջանք ու ապաշխարենք, ժողովուրդ ջան, խոնարհվենք տիրոջ առաջ, սայա խոնարհությունը։ Եվ եթե համարձակությունը չի բավականացնում, սենց ամբյոնից իմնան ասես, բարձր կայնածը տեղ ասես, գոնյա սրտի ծածուկը մանկեղծ, ընգի տիրոջ ոտներն ու ասա Տեր, ես ես մարդն եմ, ես ես մարդն եմ,
Ես ես մարդն եմ, ինձ ողորմա, ինձ փոխի։ Սա է այսկական ասպասպաշտությունը։ Որ մենք անկես խոնարվենք, ժողովուրդ ջան, որ մենք փոխվենք, մեր կուրս կծեցենք, որպեսի համ մենք փրկվենք, համ մեր տան անդամը փրկվի։ Ինչ ես կարծում, եվ որ օրինակ դու խոսում ես, կռվում ես, վիճում ես քո տան անդամի հետ, բայց որոնք ես անկեղծ սկսես են ծաղոտ քանել, մեկի հարցը լսի, մեկ էլ տանը անդամը լսի, որ ամարդ, կինդ լսի, որ մարդ ընդի սենյակը լացում ասում է, ես գարշելի մարդ եմ, Տեր Աստված, ես ամբարտավան հպարտ գորոզ մարդ եմ, ես ես տան անդամներից վառում եմ, ես սպանում եմ, ինձ փոխի, ինձ ողորմա, այդ տան անդամը որ լսվի, նրա սիրտը կփոխվի թե չէ, թե չի փոխվի, այդ հարցը որ լսի, չի ասի այ մարդ, տես, ճիշտ է կեսուրս ինձ ցավացնում է, բայց ես խնդրում եմ, որ Աստված իրան փոխի, Աստված ուզում է, որ ինքը փոխվի, Տեր ողորմա, ինքն է կփոխվի, ժողովուրդ ջան, բայց մենք չենք փոխվում, մենք միայն լեզով ասում ենք, բայց սրտով ամուր ղայմ ինչ ենք արել, բռնում ենք, մարմնավորը, նյութականը, ժամանակավորը, ուղեկներս գլուխներս չի գալի, հենց նեղությունը գալիս է, ողբում ենք, լացում ենք, հենց որ պրոբլեմը անցնում է, վերջացավ, նորից էլի սկսում ենք դզվել, էլի կարգավորվել, էլի մեր ուզած կյանքով ապրել, էլի մեր ընթացքով գնալ։ Մենք, եթե Տերը կամենա, այսօր գիշեր նորից Ղարաբաղ ենք գնալու, մի 150 զինվորի համար նորից բաներ ենք պատրաստել, Տերը օրհնի մեր եղբայրներին, քույրերին, աղոթեք, որ այդ ճանապարհը չգիտենք ոնց հալելու, առաջի անգամ ենք գնալու այս պատերազմի դադարից հետո, չգիտեմ ոնց է, որ Տերը խաղությամբ տանի բերի, չբերի էլ Բաքու տանի, այնտեղ քարոզենք, մեր գոհարը երազ էր տեսել, որ այնտեղ Բաքու քարոզում ենք, եթե տենց դիգնանք, տենց քարոզենք, թող Տերը օգնական լինի, ժողովուրդ ջան, բայց ինչի մար եմ սա ասում, մենք դի մի կարևոր բան սկանանք, որ չի վերջացել պատերազմը, մեր պատերազմը մինչև մեր ֆիզիկական մեռնելու օրը, դա պետք հալի, ժողովուրդ ջան, և մեզանից է կախված մեր ազգի, մեր ընտանիքի, մեր ժողովրդի փրկությունը, և դա դու ես, դա դու պետք կալես, ու ես պետք կալեմ, Աստված ուրիշին չի բերելու, և եթե քու սրտի մեջ դեռ կա ատելություն, դատել, բամբասել, չարախոսել, չգիտեմ, եղբորդ հանդեպ, քույրիկի հանդեպ, սրա հանդեպ, մյուսի հանդեպ, հաստատ իմացի դու փրկության հետ գործ չունես, ես էլ քո հետ միասին, եթե այդ վիճակի մեջ եմ, ինչ ուզի անես, դա տեղ չի հասցնելու քեզ, ինչ պաշտոն կոչում ուզի ունենաս, դա տեղ չի հասցնելու քեզ, այսօր ժամանակն ապաշխարելու, այսօր ժամանակն խոնարվելու, ես չեմ ուզում երկարացնեմ, երկրորդ բաժնի մեջ ասում է, քու ողորմությունները վեր ելան Աստծո առաջին, այսօր ինչքանով ես դու ողորմած մարդ, մենք ողորմություն ասած հասկանում ենք ներողամիտ ունենալ, ներողամիտ սիրտ ունենալ, գութ ունենալ ու ողորմություն անել, առատաձեռնը լինել, այսօր մենք ինչքանով ենք մեր դիմացինին կարողանում ներել, տանել, համբերել, հանդուրժել, ոնց որ կա իր թերություններով, իր սխալներով, ինչքանով եմ ես այդ մարդին ընդունում, այդ մարդն էլ է թենց է, համ այդ մարդն էլ այդ վիճակի է, ինչ անեմ, ես իրանից լավն եմ, համ այդ մարդն էլ այդ վիճակն ունի, այդ մարդն էլ նեղվող է, այդ մարդն էլ վիրավորվող է, այդ մարդն էլ բամբասող է, այդ մարդն էլ չարախոսող է, այդ մարդն էլ այդ մարդը, ես պետք է իրան ինչ անեմ, սիրեմ ոնց որ ինքը կա, իրան պետք է ընդունեմ ոնց որ ինքը կա, որտեղ Սուրբ Գիրքը ասում է, ողորմությունը պարծենում է դատաստանի առաջ, բայց ինձ ոնց Աստված ընդունեմ, չգիտեմ դուք ժողովուրդ ջան, Երանի թե Տերը բացի ձերոքու աչքերը տենակ, ես 30 քանի տարվա հոգևոր էի, ես վերջերս տեսա Աստու առաջ, թե ես ինչպիսին եմ, իմ սիրտ ինձանից խառնեց, ժողովուրդ ջան, իմ սիրտ ինձանից խառնեց, ասի մի թե սա է մարդը քո առաջ, Տեր Աստված, մի հատ որդը, այն սովորական որդը մեր առաջ ավելի լավն է, քան թե մարդը Աստու առաջ, առանց Քրիստոսի, առանց Քրիստոսի, և ինչ որ կա Քրիստոսի արյան շնորիվ է, և եթե Տերը կարում է մեր նման ոչնչությանը, աննորմալին, ես չգիտեմ ինչ բարեր ասեմ, հանդուրժի, համբերի տանի, ես ով եմ, որ իմ դիմացին ինչ տանեմ,
Այս սա է հոգևորությունը։ Երբ կարամ, երբ որ ես ինձ ճանաչեմ, երբ որ ես խոնարհվեմ, բայց երբ որ ես ասում եմ ես եմ, կամ ես եմ, չկամ ես եմ։ Ես ամենալավն եմ, ես ամենաճիշտն եմ, ամենաաստվածապաշտն եմ, ամենասուրտն եմ, իմ ընտանիքը ամենահոգևորն է, էլ ես դիմացինին ո՞նց կարամ տանեմ, քուրս ու ախպերս։ Աստծո առաջ հետ հիշվում։ Ինչ ես անում դու այսօր Աստծու համար, ինչ ես անում Տիրոջ սրբերի համար։ Այսօր մենք ամեն մեկս մեր երեխեքի համար, մեր անձի համար ամեն ինչ անում ենք, բայց Տիրոջ համար ինչ ենք անում, Տիրոջ ժողովրդի համար ինչ ենք անում, իմ կողքի քույրիկի եղբոր համար ես ինչ եմ անում։ Տեր Հիսուսն ինչ ասեց։ Ասես, տեսնելով ձեր բարի գործերը, փառավորեն ձեր հորը, որ որտեղ է, երկնքում է։ Հմի, իմ կողքի մարդը ինչ գործ է տեսնում իմ արարքի մեջ։ Դեպի ինձ գործերն է տեսնում, թե տեսնում է, որ այս մարդը իրոք ուրիշ գործ, այս մարդի գործ ուրիշ է։ Ինչ են ասում մարդիկ քո մասին։ Երբ որ Պետրոսը Տիրոջ հետ գնացել էր, երբ որ ձերպակալել էր, թույլ էր տվել Տեր Հիսուսը, որ իրան ձերպակալեն, որ ինքը հոժարական պետք է խաչը բարձանար, մեզ համար մահանար, շփվում էին սպասավորները, ծառաները, նեղ Պետրոսի հետ խոսում էին, ասում էին, արա, դու էլ ես նրանցից, որտեվ քու խոսացածը նման է նրանց։ Այսինքն Պետրոսը, թեկուս Տիրոջը ուրացել էր այդ ընթացքի մեջ, բայց այս մարդը տարբերվում էր այդ աշխարհի մարդկանցից, ասում էին, դու նրանց հետ ես, դու էլ ես Հիսուսի հետ։ Այսօր դու ու ես աշխարհի մեջ տարբերվում եմ, թե չէ։ Այսօր աշխարհի մարդը, երբ որ մեջ չփվում է իմ գործերը, իմ ապրած, իմ արածը տեսնելով, իրոք ասում է, այս մարդ ուրիշ մարդ է, իրոք սա ուրիշ մարդ, Աստծու մարդ է, թե չէ։ Այս սա երևա, քուրս ու ախպերս, բայց ցավոք սրտի, տարիներով մարդկանց հետ աշխատում են մարդիկ, չգիտեն, որ այս մարդը հոգևոր է։ Սովորում են, չգիտեն, որ այս մարդը հոգևոր է։ Հարևանները թամամ չգիտեն այս մարդը ով է։ Ինչի մասին է խոսքը։ Եվ արդյունքում ինչ եղավ, բարեկամներ։ Ամբողջ Կորնիլիոսի գերդաստանը ապաշխարեց։ Ոչ թե մնաք Կորնիլիոսը փրկվեց, իր ակնիկն ու երեխեքը, ամբողջ բարեկամները, հարևանները, հարազատները։ Ինչու՞, որտև այս մարդին տեսնում էին, որ այս մարդ ուրիշ մարդ է, բայց այսօր մեզանից շատ-շատերս, շատ-շատերդ բարեկամներ ունեք հետները խռով, տարիներով ձեր անհավատ բարեկամները ձեր դուրը բաց չեն անում, ձեր ծանոթները ձեր դուրը բաց չեն անում, սա հարցի ձեզ համար։ Ոնց կարա հավատացյալ մարդ է տարիներով ապրի, մի տարվա մեջ մի հատ հարևան դուրը բաց չանի։ Կարող ասեք, ախպեր ջան, դե մենք չենք դատեմ, չենք բամբասեմ, դրա համար մեր դուրը չեն գալի։ Իմ դուրն էլ չեն գալի դատելու, բամբասելու համար։ Կինս միշտ հետս կռիվ անում, ասում է, սա հարևաններին կտրել ես, ասում լայ մարե, է գալ, երբ որ մի բան պետք ալեմ, գալիս են, մի բան պետք ալեմ, գալիս հարցնում են, գալիս են փառք ասու, ինչով կարողանում ենք օգնում ենք, բայց դատելու, բամբասելու համար չեն գալի իմ տուն։ Բա քու բարեկամը, հարցի քու հարազատը, քու մտերիմը, դուրդ բաց չի անեմ, սա հարցի քեզ համար։ Հարցի, որ ինչի իմ բարեկամ իմ դուրը չի գալի, իմ հարազատ իմ տունը չի գալի, իմ հարևան իմ տունը չի գալի, սա հարցի քեզ համար։ Թե դու ամենասուրտն ես, նանք սաղ պիղծ են։ Սա նրանից է, որ դու քեզ չես ճանաչում, քիտդ բարձրացրել ես, մտածում ես դու ամենասուրտն ես, չհասկանալով, որ դու ամենավերջինն ես։ Ես էլ քո հետ միասին, եթե այդ վիճակի մեջ ենք։ Տեսեք շարունակություն ինչ ասում։ Եվ Պետրոս իր բերանը բացալով ասեց. Ճշմարիտ հասկանում եմ, որ Աստված աչառ չէ, այլ ամեն ազգերում, ով որ վախենում է նրանից և արդարություն է գործում, ընդունելի է նրան։ Եվ Սուրբ Հոգին իջավ, և այս մարդիկ մկրտվեցին։ Ինչի համար, ժողովուրդ ջան, որտև 25 խոսքի մեջ տեսեք ինչ ասեմ։ Եվ երբ որ Պետրոսը ներս էր մտնում, Կորնիլիոսը դիմավորեց նրան, ոտներն ընկած երկրպագեց, Պետրոսն էլ կանգնեցրեց նրան և ասաց, վեր կաց, ես ինքս էլ մարդ եմ։ Եվ նրա հետ խոսելով ներս մտավ և այնտեղ շատ ժողովուրդ գտավ։
Եվ նրանց ասաց. Դուք գիտեք, ինչ ապօրինի բան է ասումա, որ մարդու համար, որ այլ ազգու դիպչի կամ մոտենա, բայց Աստված ինձ ցույց տվեց, որ ոչ մեկին պիղծ ու անմաքուր չասեմ. Եվ որ Պետրոսը գնաց, տեսավ, որ լիքը ժողովուրդ է հավաքված. Ինչ էր տեղի ունեցել։ Կորնիլիոսը ինքը ասաց, որ առել էր, իր հարազատ բարեկամներին սաղին խաբար էր արել, ասես ժողովուրդ ջան, ասես բանա տերն ասել, տերն ինձ մարդու մոտ ա ուղարկել, նա պիգավ մեզ կյանքի խոսքեր պտի ասի, ու սաղ բարեկամները լիքը ժողովուրդ գրված ա, լիքը ժողովուրդ հավաքվել էին։ Եվ երբ որ ներս մտավ Պետրոսը, բայց մինչև այդ տերը Պետրոսին ասավ, դու ուրիշներից լավը չես։ Պետրոսը սկզբից, երբ որ այդ տեսիլքը տեսավ, այդ սողունները, չորքոտանիները, ասավ, կյանքում ես պիղծ բան չեմ կերել, տերն ասավ, մորթի ու կեր։ Եվ երբ որ ցույց տվեց, ասավ, ոչ մեկին պիղծ մի համարի։ Համի դու Պետրոսից լավն ես, ես Պետրոսից լավն եմ, որ դիմացի քույրիկին կամ եղբորը պիղծ եմ համարեմ, սրտիս մեջ չեմ բարևեմ, հպարտանում եմ, իրանից լավ եմ ինձ զգում, ինձ իրանից սուրբ եմ տենում, իրանից ես հոգևոր եմ ինքն գած։ Այս սրա վրա մտածի, ես էլ քո հետ միասին։ Այսօր լուրջ մեզ ապաշխարելու վերջ ժամանակ, այս ուզում եմ ընդհանրացնել, եւ դի խնդրեմ, որ մեր երգչախումբը մի հատ երգ երգի, եւ երգի ընթացքում ինձանից սկսած, ովքեր ուզում են լուրջ խոնարհվեն ու ապաշխարեն, ժողովուրդ ջան, լուրջ փոխվեն, թող առաջ կան, պիտի աղոտ կանենք։ Լուրջը, որ ուզում, ավոր չէ իրա գործնա, ոնց կուզի թող անի։ Ես ուզում եմ, որ փոխվեմ։ Այո, ես խոստով ամում եմ ձեր առաջել, որ իմ սրտի մեջ է շատ բաներ ա եղել, կա, որ դա արգել եմ Աստծուն, որ ես չեմ ուզում էլ թեզ կյանք ապրեմ, հերիքա խապված ապրեմ։ Մենք երգեցինք, հերիքա մենք մեզ խապենք, հերիքա մենք մեզ ցույց տանք էսենք, այսօր ժամանակն ա, որ մենք լուրջ ստապենք ու ապաշխարենք, որ տերը գթա ու ողորմա։ Հերիքա թե մտածեմ մարդի իմ մասին ինչ կասի, վայ, կասեն արտակ աղբերը կասի, անոն սուրբ քույրի գա, հլա տես, էս սխալն ունի, թող ասի արտակը, թող Աստված չասի, ինչ ասեմ Աստված քո մասին։ Կորնիլիոսի համար ասվեց, որ ես մարդ ով ա, քումար ինչ ասեմ։ Կանգնենք եւ երգի ընթացքում, ովքեր ուզում են անկեղծ խոնարհվեն, թող առաջ կան, պիտի աղոթենք։